ուրեմն պայմանավորվեցին։ Դու վաղը Արաբոտյան, սկսում ենք։ Եթե չեմ սխալվում, այս մուտ սենյակից եմ ձենել։ Ծխում ես։ Բերիք հարցրի կեսչոլը, որ իմանակ ծխում եմ, թե չէ։ Վաղո, կենակի հենտ ես սխալվում։ Բապո, կենակի հենտ ես սխալվում։ Բապո, Բագրատյոն, ես էլ չի ինչ դու մտացում ես։ Բագրատյոն, բալավ, կաստում, այ, ես էլ չամը տանել։ Հիմա ու շոյրը խելեք, կարև թե տղամարդ։ Հատղեք ճան։ Սեք էլ եք սատանի մայլըն կյանդր բազություն եք անում։ Ալաբալանիցա, Հայաստանում ամենամեծ բյուջեով և ամենասպասված կինոկատակերկությունը Հայկոյից և Մկոյից։ Արա դես ինչ իմանայի, դրախտ կա, ժող կա։ Ալաբալանիցա, դիտեք նոյեմբերի 14-ից Երևանի կինոթատրոններում։ Ուշադրություն, ֆիլմը ամանորին հեռուստատեսությամբ չի ցուցադրվելու։